ամեն օր դերթերում մեջ բան մգա հայերու մասին դեր ինչ է 4-5 օր առաջ LA Times-ի մեջ հոտված մգա Armenian organized crime figures they said շատ ճղանացա շատ տելեֆոնը տելեֆոնը սիվոր obviously you have no idea what the fuck you're talking about Since when Armenians have been organized in anything, but they'd be organized in crime? Organized, the Armenian oxymoron and iraru e chenertar, chipanalar. I mean, let's face it, meng khump morning arvest anuno var pan dari megan kam mia gavakvink ev tadrongenenk pan Գիրագի արդումը մի նկարվինք, okay? Որ թերթերում մեջ է, նկարը կորցացենք։ Երկու շաբաթ նույն կտարնակով, որ գիրագի արդու մի նկարվինք, գիրագի արդու 30 հոգիով հավաքվեցանք, որ նկարվինք, մեր ամեն մարդ իրարու գնայի, որ ով մի նկարը։ Չենք մտածած։ Հոնդեղը մեկան կամեր, hit me, որ հայերուն համար, մեզի համար գարևորը, major accomplishment-ը ատ հավակվիլն է։ Անգե վերջը, որ ամը պամը գելազա, մեկ ու կով են կամերամը գելայա, այսպինը լայա, you know?